դիտաժողով կազմակերպվել է և այսպիսի լուրջ մոտեցմամբ դուք նշեցիք երաշխավորությունների մասին և հիմա արդեն ես ուզում եմ ցույց տալ, որ կառավարությունը այսպիսի երաշխավորություններ ունի այս քաղաքում։ Սա շատ կարևոր աշխատանք է և մեզ համար շատ կարևոր է, որ ոչ միայն այն, որ մենք կունենանք կոնկրետ առաջարկներ, մեզ համար շատ կարևոր է, որ Հայաստանի գիտական, փորձագիտական հանրությունը իրեն ներգրավված զգա այն պրոցեսներում, որ Հայաստանի Հանրապետությունում այսօր կատարվում է։ Կառավարությունը չպետք է լինի մեկուսացած և կառավարությունը պետք է գիտական և փորձագիտական հանրության հետ լինի մշտական հաղորդակցության մեջ։ Սա չի նշանակում իհարկե, թե որ բոլոր հարցերում մեր բոլոր տեսակետները կհամընկնեն, կլինեն իհարկե նյուանսներ, բայց ես համոզված եմ, որ այս տեսակետների բախման ընթացքում, քննարկման ընթացքում ի հայտ կգան արժեքավոր մտքեր, գաղափարներ, որոնք կիրագործվեն և որոնք կապ չեն ունենա պահի կոնյունկտուրայի հետ և որոնք ավելի երկարաժամկետ նշանակություն կունենան, այնպես որ ես նախապես արդեն ուզում եմ շնորհակալություն հայտնեմ և մեծ հետաքրքրությամբ եմ եկել այստեղ և մեծ հետաքրքրությամբ սպասում եմ զեկուցողների խոսքին, շնորհակալ եմ շատ։ Երբ որ կառավարությունը Նիկոլ Փաշինյանը հայտարարեցին տնտեսական հեղափոխության մասին, տարբեր մեկնաբանություն եղավ մասնագետների, ոչ մասնագետների, քաղաքական ուժերի, լրատվական միջոցների, փորձագիտական շրջանակների կողմից ուղղությունն այն էր, որ ինչ է նշանակում տնտեսական հեղափոխություն։ Կարծում եմ այսօրվա գիտաժողովի հիմնական նպատակն է, որ պատասխանեն նաև այդ հարցին։ Ես չգիտեմ ինչի պարոն Սուբայրյանը իր խոսքում դրա մասին չասաց, բայց այս փոքրիկ գրքույկում ինքը գրել էր և այսպիսի ուղղակի մեջբերում եմ անում։ Տնտեսական և տեսականորեն և գործնականում տնտեսական հեղափոխություն կարող է լինել, եթե տեղի ունեցող փոփոխությունները ընդգրկում են ողջ տնտեսական համակարգը, ձևակերպումներից մեկն է։ Այնպես որ եթե որևէ մեկը կասկածում է, որ տնտեսական հեղափոխություն չի կարող լինել, ուղղակի փարատեք ձեր կասկածները, համոզված եղեք, որ քանի կա քաղաքական հեղափոխություն, ուրեմն առանց տնտեսական հեղափոխության դա իրականություն չի դառնա։ Ես նույնիսկ ավելին ասեմ, սա ազատական գաղափարախոսության աքսիոմաներից է։ Իմ հիմնական թեմայի մասին։ Հայաստանի Հանրապետության հանքարդյունաբերությունը, մտորումներ, հանգույցներ։ Ուղղակի մի նախաբան, ես զբաղվել եմ հանքարդյունաբերությամբ 2014 թվականից և 3 տարի շատ ինտենսիվ։ Դրանից հետո ինչ-ինչ պատճառներով դադարեցի, բայց հիմա նորից էլի ինքս իմ ցանկությամբ զբաղվում եմ, որովհետև հասկանում եմ, որ Հայաստանի Հանրապետության տնտեսության խնդրահարույց հարցերից մեկը սա է և պահանջում է իսկապես լուծում, մանավանդ որ բոլորիս համար դարձել է հետաքրքիր և պահանջված։ Մարդկությունն իր զարգացման տարբեր ժամանակաշրջաններում փոխել է վերաբերմունքը բնության, շրջակա միջավայրի նկատմամբ։ Պայմանավորված տվյալ հասարակարգի անդամների պահանջմունքների էվոլյուցիայով անձնական խմբային պահանջների բավարարման համար պարզունակ մեթոդներից հասնելով մինչև ժամանակակից զարգացած հասարակությանը բնորոշ պահանջների բավարարման համար անհրաժեշտ տեխնոլոգիապես բարդ կառավարման մեթոդների։ Հայաստանն իր զարգացման մի փուլում հնարավորություն է ստացել արդյունաբերական եղանակով շահագործելու իր ընդերքը։ Դրանով ապահովել զարգացում, երկրի տնտեսական պոտենցիալի հզորացում, տնտեսական աճ և ի վերջո ընդհանուր կենսամակարդակի բարձրացում։ Տարիների ընթացքում ինչպես աշխարհում, այնպես էլ մեր մոտ փոխվել է վերաբերմունքը հասարակական կարծիքը ընդերքի շահագործման նկատմամբ։ Ծայրահեղ մոտեցումները կապված ընդերքի շահագործումը դադարեցնելուց մինչև այն ընդլայնելը հատկապես վերջին տարիներին լայն քննարկման առարկա են եղել, դժգոհությունների առիթ հանդիսացել։ Այն, ինչ ընդունելի էր և թույլատրել տարիներ առաջ ընդերքի շահագործման առումով, այսօր այլևս ընդունելի չէ։ Տեխնիկական և տեխնոլոգիական ձեռքբերումների ժամանակակից հնարավորություններն են այդպես պահանջում։ Մյուս կողմից մարդկանց տեղեկատվության հնարավորությունների մեծացումը նրանց դարձնում է ավելի պահանջատեր իր երկրի ընդերքի շահագործման արդյունավետության բարձրացման առումով։ Մի կարևոր հանգամանք ևս։ Եթե նախկինում բնապահպանական և ընդերքի շահագործման հարցերը շատ չէին կարևորում, ապա այսօր դրանք մղվել են առաջին պլան և էական ու վճռորոշ դեր են կատարում որևէ որոշում կայացնելիս։
Պատահական չէ, որ ժամանակակից տնտեսագիտության մեջ արդեն իսկ տնտեսական աճը հաշվելիս առանձնահատուկ ուշադրության է արժանանում վերը նշած հանգամանքը։ Այլևս միայն տնտեսական աճը բացարձակ արժեքով բավարար չէ ամբողջական գնահատական տալու նրա ազդեցության որակի առումով, եթե հատուկ չկա պարզաբանում, թե ինչ գործոնների հաշվին այն տեղի ունեցել, ինչքանով այն վնաս պատճառել բնությանը, պահպանվել են արդյոք բնապահպանական նորմերը։ Պատահական չէ, որ այսօր առանձնահատուկ ուշադրության են արժանանում այն գիտական աշխատանքները, որոնք հնարավորություն են տալիս հաշվի առնելու, գնահատելու բնության վրա ազդեցության մեծությունը։ Պատահական չէ նաև, որ անցյալ տարվա Նոբելյան մրցանակը հանձնվեց հենց այդ հարցերին վերաբերող հետազոտությունների հեղինակներին Ռոմերին եւ Նորթհաուսին։ Նրանք արժանացել են մրցանակի երկարաժամկետ մակրոտնտեսական վերլուծության բնագավառում ձեռքբերումների համար։ Նորթհաուսը պարգևատրվել է կլիմայի փոփոխության հանգամանքի հաշվառման վերլուծությունների մեջ ներդրման համար, Ռոմերը տնտեսական աճի վրա նորարարության ազդելու հանգամանքը բացահայտելու համար։ Երկուստ էլ իրենց աշխատանքներով ընդայնեցին տնտեսական վերլուծության շրջանակները, ստանալով մոդելներ, որոնցով բացատրում են, թե ինչպես է շուկայական տնտեսությունը հաշվառում բնության եւ գիտության հանգամանքը։ Մյուս կարևոր խնդիրը, որ կարող է փոխել ընդերքի շահագործման նկատմամբ վերաբերմունքը, պայմանավորված է վստահության գործոնով։ Ինչքան են տարբեր երկրների մարդիկ, հասարակությունները վստահում իրենց երկրների իշխանություններին, կառավարություններին, ընդհանրապես պատասխանատուներին։ Առանց այդ վստահության համատեղ որոշումների կայացման, պետություն քաղաքացի մասնակցությամբ այսօր անհնար է բնության առնչվող որևէ ծրագրի իրականացումը։ Առանց փոխադարձ վստահության, պատասխանատվության նմանատիպ ցանկացած ծրագրերի իրականացում անհնար է դառնում։ Հիշենք թեկուզ ամուսարի պատմությունը։ Բնական ռեսուրսների շահագործման որևէ նախագիծ հաջողության կարող ունենալ նաև մեկ այլ ոչ պակաս հանգամանքի առկայության դեպքում։ Չմոռանանք, որ որպես ընդունված նորմ ամեն մի երկրում ընդերքը պատկանում այդ տարածքում ապրող մարդկանց պետությանը։ Այդ նորմը շատ հաճախ ամրագրված է յուրաքանչյուր երկրի ամենաբարձր իրավական կամ իրավունքի ակտում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մասով այն ամրագրված է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 10-րդ հոդվածի 2-րդ մասում։ Սրանից հետևում է, որ ընդերքի շահագործման արդյունքներն պետք է հասանելի լինեն երկրի քաղաքացիներին, բոլորին եւ ոչ թե առանցին խմբերին։ Մեզ մոտ համոզված ենք նաև աշխարհի շատ երկրներում, հատկապես զարգացող, թույլ ժողովրդավարական, ընդերքի շահագործման արդյունքներից օգտվողները սահմանափակ են։ Դրա պատճառով էլ այն կորցնում է եւ կորցրել է իր ներառականության պոտենցիալը։ Սա է պատճառ դարձել, որ ընդերքի շահագործումը մի կողմից մարդկանց երջանկություն է պարգևում, առաջընթաց ապահովում, մյուս կողմից պատճառ է դառնում աղքատության, կործանարար հետևանքների։ Այն իրավիճակը, որում հայտնվել է Հայաստանի Հանրապետությունը, պատճառ է այն քաղաքականության, որ տարիներ շարունակ իրականացվել է մեր երկրում, հանքարդյունաբերության նկատմամբ։ Այդ բնագավառի պատասխանատուները չունենալով տնտեսության համար կարևորագույն նշանակություն ունեցող ճյուղի ռազմավարական ծրագիր նպաստել են հանքարդյունաբերության տարերային զարգացմանը, որն էլ իր հերթին արդեն դարձել է եւ կարող է դառնալ աղետների պատճառ։ Կարծում ենք, թե ոտքի հանքավայրի աշխատանքների դադարեցման անհասկանալի մինչև օրս չպարզաբանված փաստը դրանով է պայմանավորված։ Պատահական չէ նաև մարդկանց վերաբերմունքը ընդերքի շահագործման հետ կապված գործընթացների։ Ինչը կարող է փոխել իրավիճակը, արդյոք մարդիկ կդառնան համախոհ եւ համագործակցող այդ գործընթացներին։ Հարցերի պատասխանը կախված է պետության կողմից վարված քաղաքականությունից, ընդհանրապես երկրի եւ տնտեսության կառավարման եւ մասնավորապես հանքարդյունաբերության կառավարման գոյություն ունեցող խնդիրների նկատմամբ մոտեցումների առումով։ Այն պոտենցիալը, որ ունի հանքարդյունաբերությունն, իհարկե պետք է օգտագործել նորովի այն սկզբունքների կիրառմամբ, որոնք ամրագրված են Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրում հաստատված 2019 թվականի փետրվարի 8-ին։ Խոսքը մասնավորապես վերաբերում է կոնկրետ հանքարդյունաբերության ոլորտին վերաբերող անդրադարձին, որտեղ մասնավորապես նշված է. կառավարության քաղաքականությունը հանքարդյունաբերության ոլորտում ուղղված է թափանցիկության, հանրության առջև բարձր հաշվետվողականության ապահովմանը։ Բնական պաշարների արդյունավետ եւ թափանցիկ կառավարման դեպքում երկիրը կարող է ստանալ տնտեսական արդյունքներ, որոնք կօգնեն ապահովել տնտեսական աճ։ Ներկայումս հանքարդյունաբերության ոլորտի համապարփակ քաղաքականության մշակումը հնարավորություն կտա ապահովելու ոլորտի կայուն զարգացում, որը կհավասարակշռի տնտեսական, սոցիալական եւ բնապահպանական կայունությունը, ինչպես նաեւ կապահովի ոլորտի թափանցիկությունը, հաշվետվողականությունը եւ հրապարակայնությունը։ Ներկայացված աշխատանքը նպատակ ունի ներկայացնելու Հայաստանի Հանրապետության տնտեսական կյանքին հանքարդյունաբերության մասնակցության շապը, տնտեսության զարգացման մասնակցության պոտենցիալը, այն խոչընդոտները, որոնք սահմանափակում են այդ հնարավորությունները։ Հայաստանի Հանրապետության ընդերքը հարուստ է բազմաթիվ մետաղական օգտակար հանածոների տեսակետով։
տեսակներով երկաթ, պղինձ, մոլիբդեն, կապար, ցինկ, ոսկի, արծաթ, ծարիր, ալյումին եւ այլն, ինչպես նաեւ դրանցում պարփակված հազվագույն մետաղներով։ Այնուհանդերձ գլոբալ մակարդակով վերցրած այս հանքավայրը համեմատաբար փոքր է։ Հանքավայրերը Հայաստանի պղնձամոլիբդենային ամենախոշոր հանքավայրը Քաջարանում իր մեծությամբ աշխարհում գրավում է մոտ 110-րդ տեղը։ Իսկ ոսկու ամենախոշոր հանքավայրը Սոտքում աշխարհի ոսկու 300 խոշորագույն հանքավայրերի ցանկից դուրս է։ Բայց միաժամանակ Հայաստանն աշխարհում 7-րդ տեղն է զբաղեցնում մոլիբդենի արտադրության եւ 9-րդը հաշվարկված պաուստների մասով 2015 թվականի տվյալներով ներկայացնում։ Մի դիտարկում եւս Երներով ներկայացված փաստական տվյալներից, եթե հանքարդյունաբերության մեջ զբաղվածները 2017 թվականին կազմել են ընդհանուր զբաղվածների 0.7%-ը, ապա հանքարդյունաբերության ընկերությունների կողմից պետական բյուջեի նկատմամբ հաշվարկված հարկերը եւ վճարները նույն թվականին կազմել են 7.1%, իսկ նրանց բաժինը համախառն ներքին արդյունքում 3.2%։ Այս թվերը խոսում են հանքարդյունաբերության բարձր արդյունավետության մասին։ Երկրորդ նմանատիպ բնագավառը բարձր տեխնոլոգիաներն են։ Կարծում եմ այստեղ այս ավելի ոնց որ տպավորիչ է։ Ներկայումս Հայաստանի լեռնամետալուրգիական համարերի համար վերջնական արտադրանքը հիմնականում խտանյութերն են, ինչը թույլ չի տալիս ամբողջովին օգտագործել հանքավայրերի տնտեսական ներուժը։ Հայաստանում արդյունահանվող մետաղական օգտակար հանածոների վերամշակման արտադրության կազմակերպումը փակ եւ ավարտուն ցիկլերով հանութից մինչեւ պատրաստի արտադրանքի ստեղծում հնարավորություն կտա ստանալ բարձր արժողությամբ արտադրանք, որն էլ կապահովի հնայի ավելի մեծ աճ։ Կառավարության ներկայացված ծրագրի պահանջներն իրականություն դարձնելու համար անհրաժեշտ է a. Մշակել եւ ներդնել հանքարդյունաբերության ոլորտի զարգացման ռազմավարություն b. Խրախուսել կոչամբարների վերամշակումը, հաշվի առնելով, որ այսօր հանրապետության տարածքում արկային օգտակար հանածոների հանքավայրերի շահագործման ընթացքում առաջացող թափանների կուտակման 21 կոչամբար, որոնք ծավալները անցնում են մի քանի միլիոն խորանարդ մետրից եւ զբաղեցնում են մոտ 700 հեկտար տարածություններ, որ ներկայումս կոչամբարներում կուտակված օգտակար հանածոների արդյունահանման եւ վերամշակման արդյունքում առաջացած արտադրական թափոնները չեն օգտագործում։ Չնայած դրանք պարունակում են մեծ քանակությամբ բազմամետաղներ։ Գ. Նվազագույնի հասցներ հանքերի արդյունաբերության շահագործման արդյունքում շրջակա միջավայրի հասցվող վնասները։ Դ. Արագացնել նոր պղնձաձորարանի կառուցումը։ Ե. Մշակել համապատասխան ընթացակարգեր հանքարդյունաբերական ընկերությունների կողմից առողջության վրա ազդեցության գնահատումներ իրականացնելու համար։ Հակառակ օրենսդրական պահանջին Հայաստանում մինչև օրս այդպիսի գնահատումներ չեն իրականացվում համապատասխան ընթացակարգերի բացակայության պատճառով։ Մի արձանագրում եւս մետաղական հանքաքարի արդյունահանումը կազմում է ընդհանուր հանքագործունեության արժեքի 90%-ը։ Մետաղական հանքավայրեր շահագործող ընկերությունների մեծ մասը գրանցված են օֆշորային տարբեր գոտիներում կամ փոխկապակցված են դրանցում գրանցված ընկերությունների հետ։ Հայաստանի Հանրապետությունում չկան պետական ընդերք օգտագործող ընկերություններ եւ արդյունաբերությունն ամբողջովին գտնվում է մասնավոր հատկացված դիրապետության տակ։ Ռուսական ցակումով ընկերությունները շահագործում են հանքավայրերի զգալի մասը, այդ թվում Կապանի ոսկու հանքավայր, Սոտքի ոսկու հանքավայր, Ագարակի պղնձամոլիբդենային հանքավայր, Թեղուտի պղնձամոլիբդենային հանքավայր։ Կան նաեւ Գերմանիայի, Մեծ Բրիտանիայի եւ ԱՄՆ-ի եւ այլ երկրների հետ կապված ընկերություններ։ Սակայն դրանց իրական ցակման բացատրությունը հիմնականում խնդրահարույց է, բայց քանի որ ազգային ժողովը ընդհանրեն վերջերս ընդունել է օրենք, հուսով ենք, որ դա կօգնի դրա բացահայտման համար։ Եզրակացություններ։ Հանքարդյունաբերության ազդեցությունը երկրի սոցիալական, բնապահպանական եւ առողջապահական ոլորտների վրա, ինչպես դրական, այնպես էլ բացասական է։ Դրական ազդեցությունն այն է, որ օրինակ այն ստեղծում է աշխատատեղեր մարզերում, ապահովելով համապատասխանաբար բարձր եկամուտներ գյուղական համայնքների բնակչության համար։ Տեղական բյուջեներ վճարված հարկերի շնորհիվ այն նաև հնարավորություններ է տալիս լուծել համայնքների առջև ծառայացած խնդիրներ։ Սակայն դրան զուգահեռ ոչ պատշաճ գործունեության արդյունքում հանքարդյունաբերությունը ստեղծել եւ շարունակում է ստեղծել բնապահպանական եւ առողջական խնդիրներ։ Այսպես, մետաղական օգտակար հանածոների արդյունահանման գործող ծրագրերից ոչ մեկը չի կարելի էկոլոգիապես կայուն համարել։ Հիմնական խնդիրները պայմանավորված են հետևյալով։ Մետաղական օգտակար հանածոներ արդյունահանող փոքր ընկերությունները, որոնք ընդգրկված են խորհրդային շրջանում հայտնաբերված հանքավայրերի վատ կառավարվող ծրագրերում, զգալի վնաս են հասցնում շրջակա միջավայրին։
Հանքերի գործունեության եւ վերամշակման աշխատանքների հետևանքով արկա է օդի ու ջրի զգալի շարունակական աղտոտվածություն։ Ընդհանուր առմամբ չկան համապատասխան ծրագրեր եւ ֆինանսական միջոցներ, որոնք անհրաժեշտ են հանքերի տեղամասերի փոչամբարների վերականգնման եւ մելիորացիայի համար։ Բարձր սեյսմիկ ռիսկի եւ հողի անկայունության հետ կապված ընդհանուր ռիսկի պայմաններում չափազանց մեծ է վտանգը, որ փոչամբարները կարող են փլվել կամ վթարվել փոչամբարների շինարարության ժամանակ ոչ համարժեք մեթոդի կիրառման հետևանքով։ Հին վերընթաց բարձրացման մեթոդով նախագծերի կիրառման պատճառով։ Ոչ մետաղական եւ մետաղական օգտակար հանածոների արդյունահանման ոլորտում շահագործված տարածքների վրա սովորաբար վերականգնման կամ հողաբարելավման զգալի աշխատանքներ չեն կատարվում։ Նման խնդիրների լուծման համար միջազգային պարզպարեզում տարբեր առաջարկներ են կատարվում, ոլորտի կարգավորման նոր մոտեցումներ կան, մեխանիզմներ եւ տեխնոլոգիաներ, սակայն ցավոք սրտի մինչ օրս Հայաստանի Հանրապետության ընդերքը շահագործողները դրանք չեն կիրառում։ Առանձնահատիկ մտեղիկ են տալիս հանքերի արդյունաբերական շահագործման արդյունքում շրջակա միներշավային հասնող վնասները։ Եվ նման ռիսկերի նվազման գործիքները պետք է ներառեն բնական հանածոների արդյունահանումը սահմանափակող կանոնների խստացումը, արդյունահանող ընկերությունների կողմից բնության հասցված վնասի մեղման եւ դրանց վերացման ֆինանսական երաշխիքների տրամադրումը, ժամանակակից տեխնոլոգիաների եւ մոնիտորինգի գնահատման համակարգերի կիրառումը։ Հաշվի առնելով հանքարդյունաբերության ազդեցությունը տեղական համայնքների վրա, արդյունքի արդարացի բաշխման անհրաժեշտությունը առաջնային խնդիր է սոցիալական ռիսկերի մեղմումը։ Որպեսզի մեղմեն թվարկած բոլոր ռիսկերը, լավ օրենքների եւ նորմատիվ ակտերի արտահայտությունը հաճախ բավարար չէ։ Պետությունը պետք է զարգացնի կարգավորման եւ տեխնիկական փոխհատուցման իր կարողությունները։ Վերջապես, ռիսկերի շուրջ խնդիրների առաջանալու դեպքում, այդ թվում թե ով պետք է դրանք կրի, անհրաժեշտ է ունենալ լուծման արդյունավետ մեխանիզմներ եւ ինստիտուտներ, որոնք հասանելի կլինեն բոլորի համար։ Շնորհակալություն։